Ես Արման Բադյանն եմ, մասնագիտությամբ նկարիչ, բայց իմ կարծիքով սխալ կլինի մասնագիտությունը շեշտել որ նկարիչ, որովհետև օրը որ բացվում է, մարդը արթնանում է, այդ օրը կարելի է մի մասնագիտություն ընտրել ու այդ մասնագիտությունով էլ օրը ավարտին հասնել։ Կարևորն է նա օրվա մեջ օրը ո՞նց ստացվի, ո՞նց գտնես այդ ինչ որ մի գեղեցիկ բան, այդ օրվանից կարողանաս տեսնես, նկատես ու արտահայտես քո արվեստի միջոցով։ Կավագործությամբ եմ զբաղվել, գորգել եմ գործում, գարչություն, զարդեր մետաղից, իսկ դարբնությունը այդ ուրիշ խենթություն է, ասենք դարբնությունը իրենից մեծ տարածք է պահանջում, ուզեմ փորձել դարբնությամբ էլ զբաղվել, դրա համար զարդագործությունը մի մասնիկն է, որ դարբնությունից ես փոկել առանձնացրել եմ։ Իմ զարդերը մի քիչ ավելի անտիկ, կոպիտի մեջ են, ավելի արխաիկ վիճակի մեջ են։ Մուսա ասաց հասկացողությունը ինձ թվում է աշխատանքն է, այդ աշխատանքի պրոցեսին է ստեղծվում ամեն ինչը։ Շատ ես աշխատում տաղանդնել այդ աշխատանքի հետ կապված մնացած մյուս բաներն էլ։ Բնության մեջ ամեն ինչ կա արդեն։ Մենք մի փոքր մաս վերցնում ու յուրովի ինքներս արարում ենք, այդ արարչական մասը մարդ արարածի մեջ կա, փորձում ենք այդ գեղեցիկը արարել մեր տեսանկյունից։ Ամեն մեկս յուրովի ենք գեղեցիկը նկատում, բայց կարևորը գեղեցիկը նկատելն է։ Երբ որ նյութը վերցնում ես ձեռքդ, արդեն դու իրան տեսնում ես ինչ պիտի ստեղծես, ինքը իրեն արդեն թելադրել է քեզ։ Քեզ մնում է մի քիչ գեղագիտական այդ էսթետիկ մշակումները, հետաքրքիր ինչ որ փորձեր անես նրա վրա ու վերջ, ստացվում է ինքը։ Արվեստի մեջ կարևորը դու ինքդ անկեղծ լինես քո ու քո ստեղծագործության նկատմամբ։ Շատ վախենալու է, երբ որ նստում ես դու կտավի առաջ սպիտակ, բայց պիտի հաղթահարես անկեղծության շնորհիվ, որ նկարը լավ է ստացվում։ Նկարներ կա, որ կարող է օրերով չարչարվես ու այդպես էլ ինքը մնա նկար, հա, ինչ որ բան եղավ, բայց նկար կա, որ ստացվում է, չգիտես, այդ հոգեվիճակն է, թե ինչն է։ Ամեն օր փոփոխությունների կարիք կա, տեղ կա սովորելու, տեղ կա։ Քեզ թվում է ինչ որ բանի հասար, բայց մյուս օրը արդեն փոփոխական է։ Դու քո աշխատանքին նայում ես, ասում ես, այ, որ հիմա նկարեի, այ, ինչ որ բան կփոխեի, այսպես կստեղծագործեի, այստեղը մի քիչ սենց կկսեի, հա, վրցինս սենց կլներ։ Գեղարվեստի ակադեմիան ավարտելուց հետո ընկերներով ստեղծեցինք այս ցուցասրահ արվեստանոցը, 2008 թվականից արդեն գործում էր, որ մեր նկարիչ ընկերներով կարողանանք թե ստեղծագործել այս արվեստանոցում, թե ցուցադրվել, սրահը տրամադրել մյուս ընկերներին, ովքեր կուզենան։ Մեր շենքը արվեստանոցի Դիլիջանի հին բնակելի տներից է եղել։ Ինքա 13-րդ դարի վերջի շինությունը Ալիխանյան ընտանիքների բնակարանն է եղել։ Իմ ու Արմանի առաջնային նպատակներ շենքը պահել իր կոլորիտի մեջ Դիլիջանի, մեր բալկոնները, այս բազրիկները պատահական չեն այս տեսքի, որովհետև Դիլիջանին շատ բնորոշ են այս բալկոնները։ Ինք իրենից արդեն հետաքրքիր էր, այստեղ որ պատկերացնեք ինչ վիճակ էր սկզբնամասը, այս շինությունը, այդ սովետական հաստ շերտով սավաղներ էր պատերը, ամբողջ ճմակրեցինք այս քարերը, այս հրաշքները բացեցինք, այդ սավաղի տակից հանեցինք։ Աշխատեցինք չփչացնենք քաղաքի տեսքը, քանի որ կենտրոնական փողոցի վրա են գտնվում, մի փոքրիկ դիլիջանյան հին դիլիջանին նման անկյուն ստեղծեցինք։ Բացի մեր մասնագիտությունը, նաև սկսեցինք անել մաստեր կլասեր, վարպետաց դասեր էինք անում, ամեկս մեր սիրած գործով, ես բաճիկի վարպետաց դասեր էի անում, Արմանը գեղանկարչության, վիտրաժի, պղնձի զարդերի։ Դիլիջանը, քանի որ հանգստյան քաղաքի համարվում, ունենում ենք հյուրեր բազում երկրներից ու զբաղվում ենք մեր սիրած գործով։